Ադրբեջանի արտակարգ իրավիճակների նախարարության ստորաբաժանումներին 3 ժամ են շարունակ չեր հաջողվում մարել պաշտպանության նախարարության զինամթերքի պահեստներից մեկում վրընկված հրդեհը, որի հետևանքով առնվազն 6 մարդ մարմնական վնասվածքներ են ստացել։ Նախորդին հիշեցնեմ, Ադրբեջանի արևելքում գտնվող Խիզի շրջանի Գիլյազի բնակավայրում գտնվող ռազմական գերատեսչության զինամթերքի ամենամեծ պահեստներից մեկում ուժգին պայթուն է որոտացել, որի հետևանքով էլ հրդեհ է բռնկվել։ Պայթունի պատճառով հաղորդվում է, որ փակվել է Բաքու-Գուբա մայրուղին, որը տանում է դեպի Ռուսաստանի հետ սահման։ Ըստ հրապարակված լուսանկարների, պահեստի շրջակա տարածքը թանձրծուխ էր պատել։ Միջադեպից ժամեր անց, ըստ ադրբեջանական լրատվամիջոցների հրապարակած պաշտոնական հայտարարությունների, հրշեջներին չէր հաջողվում մարել կրակը, մյուս կողմից էլ պայթուններն էին շարունակվում, վնասելով հարակից բնակավայրերի տներին։ Ականատեսները ադրբեջանական լրատվամիջոցներին պատմել են, որ պայթունի հետևանքով շրջակա տների վրա զինանոցում պահվող գրատ կայանքի հրթիռներ են ընկել։ Արդյունքում Սիթալչայ, Քիլազի, Մամեդ Հասան և Շուրաբադ գյուղերի բնակիչները տարհանվել են, հաղորդվում է, որ նրանց ստիպված ժամանակավոր կացարաններում են տեղավորել։ Ռազմական պահեստում տեղի ունեցած ուժգին պայթունի շուրջ իրավիճակը անձնական հսկողության տակ է վերցրել ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Հաղորդվում է նաև, որ միջադեպի առնչությամբ երկրի զինվորական դատախազությունը 2 քրեական գործ է հարուցել՝ անվտանգության կանոնների խախտման հոդվածով և ծառայության նկատմամբ անփութություն դրսևորելու, որը հանգեցրել է ծանր հետևանքների։ Առայժմ, սակայն, հայտնի չէ ոչ պայթունի հնարավոր պատճառը, ոչ էլ վնասը։ Իրավապահները չեն հաղորդում նաև, թե արդյոք կան կասկածյալներ կամ ձերբակալվածներ։